նոր մի կյանք ամեն օր ուղեկցում է ինձ և ձեզ շնչով մի նոր մի աշխարհ որտեղ ապրում ենք երազներով լի և թող ամեն մի երազանք կատարվի Կար չկար մի ջրաղաց բան կար Մահանալուց առաջ նա ջրաղացը կտակեց ավագ որդուն Էշը թողեց միջնեկին, իսկ կատուն կրտսերին Խեղճ տղան չիմացավ թե էլ ինչ անի այդպիսի ժառանգության հետ Մի անգամ, երբ նա տխուր նստել էր ծառի տակ, կատուն հանկարծ խոսեց Տեր իմ, ուզում ես հարստանալ Այո, ասաց տղան Ուրեմն, գնիր ինձ երկարաճիտ կոշիկներ, գլխարկ, թիկնոց ու մի մեծ պարկ Տղան թեև զարմացավ, բայց կատարեց կենդանու ասածը Կատուն թաթերին քաշեց կոշիկները, գլխին դրեց գլխարկն ու գնաց անտառ Անտառում նա պարկի բերանը լայն բաց արեց, մեջը դրեց 7 գազարներ ու բրինձ, իսկ ինքը թաքնվեց թփերի ետևում Շուտով թակարդում հայտնվեցին մի գեր ճագար ու մի սիրամարգ Կատուն դուրս թռավ թփերի ետևից, ամուր կապեց պարկի բերանն ու քայլեց ուղիղ դեպի թագավորի պալատը Նա թագավորի մոտ մտնելով, խորը գլուխ տվեց ու ասաց Ձերդ մեծություն, ընդունեք այս համեստ նվերը իմ տեր Մարքիզ դե Կարաբասից Թագավորը շատ շոյվեց այդ նվերից և ցանկություն հայտնեց այցելել Մարքիզին Իսկ կատուն արագ վազեց տիրոջ մոտ և պնդեց, որ նա հանի շորերն ու գետը մտնի Երբ թագավորական կառքը անցնում էր գետափով, կատուն դուրս թռավ թփերի միջից և սկսեց գոռալ Օգնություն, իմ տեր Մարքիզ դե Կարաբասը խեղդվում է Թագավորը հրամայեց Մարքիզին դուրս քաշել ջրից ու մի ձեռք լավ հագուստ տալ Տղան այնքան գեղեցիկ էր նոր հագուստների մեջ, որ միանգամից դուր եկավ արքայադստերը Իսկ կատուն արագ վազեց և տեսնելով դաշտում խոտ հնձող գյուղացիներին կարգադրեց Թագավորին կասեք, որ այս հողերը Մարքիզ դե Կարաբասին են պատկանում, թե չէ կհրամայեմ ձեզ կտոր անեն Երբ թագավորի կառքը մոտեցավ, հնձվորներն սկսեցին գոռալ Կեցցե մեր տերը, Մարքիզ դե Կարաբասը Թագավորին շատ հաճելի էր տեսնել, որ իր նոր բարեկամը ոչ միայն հարուստ է, այլև հայացքը չի կտրում իր աղջկանից Մինչ այդ կատուն հասավ մարդակերի դղյակը Ձերդ պայծառափայլություն, ճիշտ է արդյոք, որ դուք կարող եք կերպարանափոխվել զանազան կենդանիների ու անգամ մկան Հիմա ինքդ կհամոզվես Մռնչաց մարդակեր հսկան ու կերպարանափոխվեց մոխրագույն մկնիկի Կատուն իսկույն կուլ տվեց նրան Երբ թագավորը Մարքիզի ու դստեր հետ մոտեցավ դղյակին, կատուն արդեն նրանց էր սպասում Համեցեք, ձերդ մեծություն, դուք գտնվում եք Մարքիզ դե Կարաբասի չքնաղ դղյակում Դահլիճում ճոխ սեղան էր գցված Թագավորին շատ զարմացրեց Մարքիզի հարստությունը և տեսնելով, որ ջահելները իրար շատ են դուր եկել, Մարքիզին առաջարկեց ամուսնանալ իր դստեր հետ Հարսանիքին թագավորական պալատում մեծ հանդիսություն սարքեցին Հարսի զգեստի երկար փեշը բռնել էին կոշկավոր կատուն և ջերմակ փիսոն, որը շատ էր դուր եկել մեր կոշկավորին Շուտով կատուն ամուսնացավ գեղեցիկ ջերմակ փիսոյի հետ Մարքիզն ու իր կինը նրանց համար չքնաղ դղյակ կառուցեցին, որտեղ կատուները ապրեցին ուրախ ու երջանիկ Մի աշխարհ ու նոր մի երգ թող հնչի Աշխարհի մանուկներին թող հեքիաթը իմ կանչի Մի արև երկինք կապույտ ու թեցիածան Նկարված իմ հեքիաթում մեզ ընկերացան
շատ սիրված